Թումանյանի տարածաշրջանի երկրաբաղ կամավորականները ամեն տարվա իրենց ավանդույթի համաձայն բանակի օրվան նվիրված հանդիպում են կազմակերպել։ Այս անգամ հանդիպումը տարբերվում է նախորդներից։ Հայոց բանակի 25-ամյակին նվիրված հանդիպմանը ազատամարտիկներին են միացել նաև ապրիլյան քարորիա պատերազմին մասնակցած Ալավերդի զինվորները, ովքեր արդեն հայրենիքին կատարել են իրենց պարտքն ու տուն վերադարձել։ Շատ մարտական, հոգեղ, ամուր պահում ենք մեր սահմանները։ Միշտ լավը մտածեն, լավ մտքով գնան եւ վերադառնան իրենց ծնողներին։ Ալբերտ Ոսկանյանը Ղարաբաղի Մարտակերտ քաղաքում է ծառայությունն անցել, ասում է նկատել է հայացքը դժվարին պահերին ավելի համախմբված ու ավելի պատրաստակամ է լինում, ինչն էլ դեպի հաղթանակ տանող ամենաճիշտ ճանապարհն է, իսկ դրա վառապացույցը նաեւ ապրիլյան մարտերն էր։ Ուրախ եմ, որ ծառայել եմ հայրենիքիս համար, այլ եմ հողը, ապրիլյան դեպքերում եղել եմ պոստեր, մաղթում եմ սաղին բարի ծառայություն, ծառայեմ, ոնց որ ես եմ իմ տանիքին ասել, իմ ծնողներին եմ ասել, իրենք էլ հասնեն իրենց ծնողներին։ Հանդիպման ազատամարտիկները հիշեցին իրենց արցախյան հերոսամարտերն ու հաղթանակը, իսկ քարորիա պատերազմի հերոսներն էլ կիսվեցին ապրիլին տեղի ունեցած կռիվների մասին պատմություններով։ Այդ մասին խոսելը ճիշտ է, նրանց համար դժվար էր ու ոչ ցանկալի, սակայն թեկուզ դժվարությամբ պատմություններ մտաբերեցին, ուզմունքով ու մեծ պարտությամբ էլ հիշեցին այն հերոսների անունները, ովքեր ընկել էին կռվի դաշտում։ Մոտավորապես առավոտը դեռ լույսը չբացված, սկսվեց այդ խառը պահերը, սկսվեց, արդեն սկսեցին իրան կրակել, տենց ռմբակոծություններ կան, ու շատ անսպասելի էր, ու որ մտածում ենք, որ այսքան անսպասելի է, որ այսքան կարացինք մենք պայքարենք, եթե մենք տեղակ լինենք, ինչ ավելի Թումանյանի տարածաշրջանի երկրաբաղ կամավորականների միության փոխնախագահ Սարիբեկ Մոսինյանը նշում է, որ ապրիլյան քարորիա պատերազմին իրենց այնտեղ լինելը զինվորներին շատ է ոգեշնչել։ Մենք որ գնացինք քարորիայի ժամանակ, մենք հանդիպել ենք իրանց հետ, ոնց որ դիրքում հերթապահություն ենք տարել, մարտական հերթապահություն ենք տարել, ոնց որ նույն մեր զավակների հետ տարբերություն չկա, նույնն էլ իրանց հետ։ Արդից օգտվելով շնորհավորում եմ իրանց բանակ տոնի արդի, 25-ամյակն եմ շնորհավորում։ Երկրորդը ցանկանում եմ իրանց քաջառողջություն, ամուր կամք, բարի ծառայություն, անփորձանք ծառայություն, բոլորը իրանց ընտանիքներին զորացրվեն, հասնեն իրանց ընտանիքները։ Երկրապահներն ու ապրիլյան մարտերի հերոսները նմանատիպ հանդիպումներ դեռ շատ են ունենալու ու հիշելու դժվարին ու ուրախալի պահեր մարտերից։ Նրանք բոլոր այսօր էլ պատրաստ են հանուն հայրենի հողերի մարտի դաշտ գնալ։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։